Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, առանց զգուշացնելու եմ մտնում ուղիղ եթեր, քանի ֆուտբոլային ընդմիջում է, գիտեմ շատերդ նայում եք, շատ կարճ, բայց շատ կարևոր թեմա եմ ուզում շոշափել, մեկ երկու վարկյան սպասենք, մինչև մեր հայրենակիցները միանան մեզ, և այսպես շատ կարևոր մի թեմա եմ ուզում շոշափել, շատ արդիական, քիչ առաջ տեղեկություններ տարածվեցին, առայն, որ Հայաստանի արտգործ նախարարի պաշտոնը զբաղեցնող Արադ Միրզոյանը հանդիպել է իր հունգարացի գործընկերոջ հետ և ըստ պաշտոնական հաղորդագրության երկու նախարարները պայմանավորվել են վերականգնել դիվանագիտական հարաբերությունները։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները կասեցվել էին 2012 թվականին, երբ Սերժ Սարգսյանը հրավիրեց ազգային անվտանգության խորհրդի միստ, եթե չեմ սխալվում, և այնտեղ քննարկվեց այն աղաղակող փաստը, որ Հունգարիայի կառավարությունը Օրբանի ղեկավարմամբ արտահանձնել է Ռամիլ Սաֆարովին Ադրբեջանին։ Հիշեցնեմ, որ 2004 թվականին հայսպա Գուրգեն Մարգարյանին Ռամիլ Սաֆարովը սպանել էր կացնով Եվրոպայի սրտում, Բուդապեշտում, ՆԱՏՕ-ի ուսումնական դասընթացների ընթացքում գիշերը ադրբեջանցիներին բնորոշ վայրագությամբ, մարդատիացությամբ, դաժանությամբ, հետո Ռամիլ Սաֆարովը դատապարտվել էր հունգարական դատարանի կողմից և իր պատիժը պետք է կրեր Հունգարիայում, Ալիևը երկար ժամանակ փորձում էր հետ ստանալ իր մարդասպանին, Հունգարիայի կառավարությունը Հայաստանի կառավարության իշխանություններին երաշխավորում էր, համոզում էր, որ այդպիսի գործարքի չի գնալու, և պարզվեց, որ Ադրբեջանը, եթե չեմ սխալվում, 3 միլիարդ դոլարի արտաքին պարտք է տվել Հունգարիային այդ ժամանակ, գնել է Հունգարիայի կառավարության պարտատոմսերը 2-3 միլիարդ դոլարի, հիմա կարողա թիվը ստույգ չհիշեմ, ու դրա փոխարեն Վիկտոր Օրբանը արտահանձնեց Սաֆարովին Բաքվին։ Բաքվում Սաֆարովին մարդասպան կոչելու փոխարեն տեղում, այսպես ասած, ամնիստիայի ենթարկեցին, սարքեցին ազգային հերոս, Բաքվի փողոցներով ման տվեցին, դպրոցներում տարան աշակերտների հետ հանդիպման, սարքեցին ազգային կուրք, պարծանք, և նա պատմում էր, թե ինչպես է գիշերը կացնահարել անպաշտպան քնած մարդու, մեր սպա, մեր հայրենակից Գուրգեն Մարգարյանին։ Դրանից հետո, այս պատմությունից անմիջապես հետո, Սերժ Սարգսյանը արտահանձման հենց պահին, օրը հրավիրեց այդ խորհրդակցությունը և հրատապ կարգով որոշում կայացվեց կասեցնել բոլոր հարաբերությունները Հունգարիայի հետ, որովհետև դա ազգային թասիբի հարց էր, որովհետև Հունգարիան դրժեց իր խոստումները, որովհետև մարդասպանին արտահանձնելով Ադրբեջանին, շատ լավ իմանալով, որ Ադրբեջանում այդ մարդասպանը չի կրելու իր պատիժը, այլ հակառակը դառնալու է ադրբեջանական պրոպագանդայի կարևոր դեմքերից մեկը, արյունոտ դեմքերից մեկը, Հունգարիան գնաց ատքայելի, ես Հայաստանը պատասխան տվեց։ Հիշում եմ, որ Հայաստանի հանրապետական կուսակցության երիտասարդական թևն էլ լոլիկներով, թե ձվերով Հունգարիայի դեսպանատունը նախշեց, որը գտնվում էր Ամիրյան Զաքյանն այդ խաչմերուկի վրա Գեդեոն Ռիխտերի մոտ, դեղատան մոտ։ Ինչև է, այսօր Արադ Միրզոյանը իր հունգարացի կոլեգայի հետ այդ հանդիպումը ունեցել է և պայմանավորվել են, որ պետք է վերականգնեն դիվանագիտական հարաբերությունները։ Սա խայտառակ հերթական ուրացումն է, հերթական սրիկայությունն է, հերթական ստորությունն է, ձեզ խոստացել եմ հայուեխառը բառապաշարս դնել մի կողմ, հիմա էլի շատ դժվար եմ ինձ զսպում, որովհետև բնութագրել նորմալ եթերային բառամթերքով այն ինչ որ տեղի է ունենում և մասնավորապես այս նոր դեպքը չի ստացվում, շատ դժվար է։ Ինչ է փոխվել, ոչ մի բան չի փոխվել Հունգարիայում։
Ինչու է Հայաստանը վերականգնում դիվանագիտական հարաբերությունները, ինչ է փոխվել։ Հունգարիայում կառավարությունն է փոխվել, նոր վարչապետ է, որը չի կրում քաղաքական պատասխանատվություն, և Հայաստանը արդեն նոր իշխանությունների հետ փորձում է վերականգնել հարաբերությունները։ Չէ, ոնց եղել է Օրբանը, տենց ինքը մնացել է։ Օրբանը ներողություն է խնդրել այդ դեպքի համար, զղջացել է իր արտգործնախարարները, որևէ հանրային խոսքում ցավակցել են, ներողություն են խնդրել, ոչ մի բան։ Մնացել է նույն կառավարությունը հունգարական, որը հրապարակավ չի զղջացել իր արարքի համար, իսկ Հայաստանում փոխվել է իշխանությունը և հայրենասեր առնվազն պետականամետ, ամենահամեստ բառով մեզ բնութագրեմ, իշխանությունների փոխարեն եկել են դավաճան սրիկաները, որոնք ուրացել են 5000 զոհերի արյունը, որոնք ուրանում են 1.5 միլիոն ցեղասպանության զոհերի արյունը, և այս շարքի մեջ հիմա էլ մի արյուն էս կոմ, մի արյուն էս են կոմ իրենց համար, հիմա էլ ուրանում են Գուրգեն Մարգարյանի հիշատակը, և այս քայլով նաև փաստացի ներում են շնորում ոչ միայն Օրբանին իր նենք քայլի համար, այլ ներում են շնորում փաստացի Սաֆարովին։ Շատ դաժան է այս բանը լսելը, շատ դաժան է այս բանը ասելը, բայց փաստացի ամեն ինչ հենց այդպես էլ ստացվում է։ Իհարկե այս տարիների ընթացքում 2012-ից հետո Հունգարիայի հետ հարաբերությունները այս կամ այն կերպ աշխատանքային կարգով ինչ-որ մի կերպ կարգավորվել են։ Հունգարիան Եվրոմիության անդամ է, բազմաթիվ համաձայնագրեր Եվրոմիության հետ ընդունվել են, ստորագրվել են, մեր օրոք հիմնականում, և վավերացման համար պետք էր Հունգարիայի վավերացումը, որ Հունգարիան ստոպ չտա, օրինակ, երբ որ ՍԵՊԱ-ն էր նախապատրաստվում, նախաստորագրվում, իսկ հետո վավերացվում, այդպիսի կարիք կար, թե չէ Հունգարիան կարող էր բլոկ անել պարզապես Հայաստան-Եվրամիություն համաձայնագիրը և չվավերացներ այն ազգային խորհրդարանում, հետևաբար եվրոպական խորհրդան այն չէր կարող վավերացնել, ուտենց բազմաթիվ այլ համաձայնագրերի հետ կապված, որոնք առնչվում են Եվրոպական Միությանը, կրկնեմ, ոչ թե երկողմ հարաբերություններին, որոշակի աշխատանքային, անգլերեն ասած, second track հարաբերություններ այնուհանդերձ եղել են։ Մի դեպք ձեզ պատմեմ, հիշում եք մի քանի տարի առաջ, երբ Արադ Միրզոյանը միջև պատերազմ դեռ սպիկեր էր, ես մի անգամ այցելեցի ազգային ժողով, լրագրողները այդ մասին իմացան, հետո արցուփորձ սկսեցին անել, թե խի եմ ես գնացել ազգային ժողով, ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող Միրզոյանի հետ հանդիպան, միջև պատերազմ, ես պատմեցի, հիշեցնեմ ձեզ, կապված էր Հունգարիայի հետ մի հարցը։ Օրինակ, Հունգարիայի կուսակցությունը, իշխող Ֆիդեսը, ժամանակին ԵԺԿ անդամ էր, և ԵԺԿ-ի Եվրոպական ժողովրդական կուսակցության անդամ ենք նաև մենք, հանրապետականներս, և այդ քաղաքական ընտանիքի շրջանակներում ես ունեի աշխատանքային, նաև անձնական հարաբերություններ հունգար կոլեգաների հետ, արտաքին հարաբերությունների անձնաժողովի նախագահի և այլն, և իրենց խնդրել էի վավերացնեն, արագացնեն Հայաստան-Եվրամիություն համաձայնագրի վավերացումը հունգարական պարլամենտում, քանի որ չունեինք դեսպան, դեսպանատներ չկան, հարաբերություններ չկան, պետք էր զբաղվել այդ հարցի լոբինգով, որ պաշտոնական Բուդապեշտը չխանգարի Երևանի և Բրյուսելի միջև հարաբերություններին, և այդ աշխատանքի բեռը արդեն իշխանազավթումից հետո ես վերցրել էի ինձ վրա կուսակցության դիտությամբ, և Արադ Միրզոյանի մոտ գնացել էի փոխանցելու համար հունգարական խորհրդարանի արտաքին հարաբերությունների անձնաժողովի նախագահի ինձ ուղված անձնական նամակը, որում նա գրել էր, որ ի կատարումն իր խոստմանը հունգարական խորհրդարանում քննարկվել է ՍԵՊԱ-ն, վավերացվել է այս արձանագրությունները, այս քվեարկության արձակները և այլն, և այլն։ Այդ թղթերն եմ ես տվել Արատին, ես ախ եմ պատմում, որ Հունգարիայի հետ ոչ պաշտոնական հարաբերություններ բազմակողմ ֆորմատով, Եվրոպական Միության ֆորմատով աշխատանքային եղել են, դրանից փախնել չէր լինի, բայց երկողմ հարաբերություններ չէին կարող հաստատվել, քանի դեռ Հունգարիայում կամ չի փոխվել կառավարություն, գար նոր կառավարություն, որը իր վրա չէր կրի այդ արյան մեղքը, Սաֆարովին արտահանձնելու մեղքը, կամ գործող կառավարությունը ներողություն խնդրեր հայերից, Գուրգեն Մարգարյանի ընտանիքից այդ արարքի համար։ Ոչ նա է եղել, ոչ նա է եղել։
Եվ ես դավաճան սրիկաները այնուհանդերձ գնում են հերթական ուրացմանը, այս անգամ ուրանալով 2004 թվականին դաժանաբար սպանված Գուրգեն Մարգարյանի հիշատակը, ինչը բոլորիս արժանապատվության հարցն է, բոլորիս պատվի հարցն է, բայց նրանք թքած ունեն մեր արժանապատվության ազգային պատվի վրա և գնացել են այս քայլի և գնում են այս քայլի։ Ասածս ինչ է, սա սրիկայություն է, սա դավաճանություն է, սա անթասիբություն է, սա Սաֆարովի ներում է, սա անարգանք է մեր բոլորի նկատմամբ, Գուրգենի Շիրիմի հիշատակի նկատմամբ, սա պարզապես սրիկայություն է, քանի սրանք կան իշխանական լծակներում, այս սրիկայությունների շարքը շարունակվելու է։ Այսպիսի վատ դաժան ծանր մեկնաբանությունով լուրով է ուզում կտրել ձեզ ֆուտբոլից և առօրյայից, միջ հանդիպումներ։